Ապրիլի 5-ին հայարակելական Սուրբ Եկեղեցին նշելու է Երուսաղեմ Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքի տոնը, ծաղկազարդը։ Տոնի առիթով դուրս կբերվի Մայրաթոր Սուրբեջ միացնում պահվող Աստվածամուխ Սուրբ Գեղարդը։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կկատարվի անդաստանի արարողություն, որի ընթացքում Սուրբ Գեղարդով կոչնվեն աշխարի 4 կողմերը։ Ծաղկազարդի Սուրբ Պատարագը և անդաստանի արարողությունը կհեռարձակվեն ժամը 9:30-ին Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության առաջին ալիքով և շողակաթ հեռուստաընկերությամբ։